Բարի լույս, սիրելի քույրերու եղբայրներ, մենք շարունակում ենք Մաթեոս ավետարանը եւ հաջորդ երանելին Մաթեոս 5-րդ գլխի 8-րդ համարում գրված է երանի նրանց, որ սրտով մաքուր են, որ նրանք Աստծուն կտեսնեն։ Երանի սրտով մաքուրներին, որ Աստծուն կտեսնեն։ Ամեն սիրելիներս, եւ ուզում ենք այսօր միասին Աստծո հոգով փորձենք, ինչ է նշանակում սրտով մաքուր եւ որ մաքրության մասին է խոսքը, որ կարողանաս Աստծուն տեսնել։ Եվ գիտեք, ամբողջ ավետարանը, սիրելիներս, եկեք միասին ուսումնասիրենք, խոսում է, որ սրտով մաքուր է, դա առաջի մակարդակը, դա մաքուր խղճմտանքն է, մաքուր խղճմտանք ունենալը։ Գործ Կարաքելոս 24-րդ գլխում Պողոս Առաքյալը հետաքրքիր խոսքեր է գրում։ Գործ Կարաքելոց 24 16-րդ համարից 15-րդ համարից նայենք, հուսալով, որ Աստծուն, որին դրանք էլ սպասում են, թե արդարների եւ մեղավորների հարություն պիտի լինի։ Պողոսն ասում է, պետք է լինի արդարների հարություն եւ մեղավորների հարություն։ Եվ հայտնության գրքում գրված է, որ արդարները պետք է հարություն առնեն եւ հետո մեղավորները պետք է հարություն առնեն։ Որ հենց սրա համար էլ Պողոսն ասում է, ինքս ջանք եմ անում, որ ամեն ժամանակ մաքուր խղճմտանք ունենամ Աստծո առաջին եւ մարդկանց առաջին։ Ուրեմն ջանք անենք, որ մաքուր խղճմտանք ունենանք։ Առաջին մակարդակը սրտով մաքուրի, դա մաքուր խղճմտանք ունենալն է, սիրելիներ, իսկապես շատ կարեւոր է։ Սիրելիս, ոնց կարանք իմանանք, որ մենք անխափան կապ ունենք Աստծո հետ, որ ասենք Աստված հաճեցել է մեզ, ինչպես կարաս իմանաս, եթե դու քրիստոնյա ես ու եթե քո խիղճը հանգիստ է, եթե քո խղճը մտանքը քեզ չի անհանգստացնում, սիրելիներ։ Ու որքան մենք ձգտենք, որ մեր խիղճը, մեր խղճմտանքը մաքրվի Աստծո հետ կապը պահելով, երբ որ մի փոքր բան դուք կնկատեք եք երևի ձեր կյանքում, այնպես չի գնում, օրինակ դուք մի բան են չեք անում, անմիջապես խղճմտանքը արձագանքում է, որ չէ, Սուզան, ես ճիշտ չէր, ես դու ճիշտ չարեցիր։ Ու իմ հոտ շատ է եղել, որ ես ասենք մի բան արել եմ, որ ճիշտ չեմ արել, կամ մի բան արել եմ, կամ քիչ կոպիտ է եղել, ու հետ որ առանձնացրել եմ կամ մի բան, միգուցե մոռացել եմ, ինչ եմ արել, բայց հետո մի բան ներսից, մի բան, մի ձայն, իմ խղճմտանքի միջով, չէ Սուզան, ես լավ չեր, ու ես անմիջապ է սիրելիներ, այդ ժամանակ ասում եմ, հայր, ներիր ինձ, ներիր ինձ, շնորհակալ եմ, որ դու հայտնում ես ինձ, ես անպայման, առաջինը ներողություն եմ խնդրում իմ հորից, երկրորդը, եթե մարդու հետ ակավված, ինչ-որ ամուսնուս հետ, երեխայիս հետ կամ ինչ-որ մեկի հետ, ես անպայման երկրորդ քայլը գնում եմ մարդու մոտ և իր հետ եմ հաշտություն կամ ասում ներիր ինձ, որովհետև տեսեք ինչ ասում Պողոս Առաքյալն, ասում է մենք պետք է մաքուր խղճմտանք ունենանք Աստծո հանդեպ ու մարդկանց հանդեպ։ Այս շատ մարդկանց եմ լսել, որոնք ասեն կարողա մեկի հետ կոպիտ են վերաբերվում կամ մեկի հետ լավ չեն վերաբերվում, հետո ասում են, հա ես Աստծուց ներողություն եմ խնդրել, այ լավ է սարել, բա մարդուց ով պետք է ներողություն խնդրի։ Գիտես, ճշմարտությունը երևում է, երբ որ մենք Աստծուց ենք ներողություն խնդրում ու մարդուց ենք ներողություն խնդրում։ Ամեն սիրելիներս, առաջի մակարդակը, ուրեմն մաքուր խղճմտանք ունենալն է։ Եվ մաքուր խղճմտանքը նաև, երբ որ Ադամը մեղանչում է, դուք հիշեք այդ պատմությունը, Աստված գալիս է ասում, Ադամ, ուր ես, Ադամ, ինչու մեղանչեցիր, անմիջապես Ադամը,
ես չէ Տեր, այն կինը, որ դու տվեցիր իմ միջալոց, այդ դու տվեցիր այդ կնոջը, այ իրա պատճառով մեղանչեցի։ Եվ ադամական բնությունը մի անգամից, երբ որ փորձում է փախնի այդ պատասխանատվությունը կրելու պարտականությունից, նկատել եք ինչքան ամբողջ աշխարհ էս ադամական բնության ներքո խեղդված ապրում, սկսած են փոքր երեխուց մինչև մեծահասակը, մի բան ասում ես, ես ինչի սենց արեցիր, ինչի, էսի ճիշտ չէ, ես չէ, նա, ես չէ, նա, եւ փոքրից մինչև մեծ ադամական բնության մեղքը գործում է, բայց մի հատ անուշ պատմություն կա սիրելիներ գրված, միչև ես կշարունակեմ խոսքս, Ղուկաս ավետարան 23-րդ համարում 40-րդ համարից, գրված է, որ Տեր Հիսուսին երբ որ խաչում էին, իրա հետ միասին երկու ավազակ էին խաչում, երկու հանցագործ էին խաչում, որովհետև մենք խոսեցինք, որ խաչի մահը արժանի էին միայն հանցագործները, ստրուկից ավելի ցածր կարգավիճակի, լուրջ հանցանքներ գործածները, ու երկու հոգու խաչում էին Տեր Հիսուսի կողքը։ Գրված է Ղուկաս 23-րդ համարում, եւ գրված է, երբ որ մեկը անպատվում էր, հայհոյում էր Հիսուսին, մյուսն էլ նայում էր, եւ գուցե այդ ժամանակ հենց մեր Տերը ասում էր հայրների նրանց, որովհետև չեն հասկանում, թե ինչ են անում, բայց ես երկրորդ հանցագործը, որ նայում էր, կարծես ներում է խնդրում Հիսուսից, ու ադամի նման չի ասում, գիտես, դա իմ հայրն էր, որ ես այսօր հանցագործ եմ դառել, դա իմ մայրն էր, որ ինձ չդաստիարակեց, ես հանցագործ դառա, դա իմ կինն էր, դա իմ սա էր մեղավոր, դա իմ նա էր մեղավոր, այլ ասում է, Տեր, ներիր ինձ, հիշիր ինձ, երբ որ գաս քո թագավորությունը, ինչ անուշա, Տեր, ներիր ինձ, հիշիր ինձ, երբ որ գաս քո թագավորությունը, երբ որ տարիներ հետո, 2000 տարի հետո, երբ որ քո թագավորությունը գա, հիշիր ինձ քո թագավորությունում, բայց գիտես Հիսուսն իրան ինչ ասում, ճշմարիտ եմ ասում քեզ, դու այսօր ինձ հետ դրախտում կլինես, հալելույա, դու այսօր ինձ հետ դրախտում կլինես։ Զեներ, ինչքան կարևոր է, որ մենք մեր խղճմը տանքը մաքուր պահենք։ Գիտեք, Տերը ոչ մի դժվար բան չի ասը, եթե մեղանչում ես ապ աշխարհի, սխալվեցիր, ներում խնդրի, Տեր, ներիր ինձ, խնդրում եմ, ես չհասկացա ոնց արեցի, ես չհասկացա ոնց խոսեցի, ներիր ինձ, Տեր, մաքրիր ինձ, Տեր։ Զեներ, պահենք մեր խղճմը տանքը մաքուր։ Եվ առաջի մակարդակը դա մաքուր խղճմը տանքն է, բայց արդյոք սա է մաքուր խղճմը տանք ունեցողները Աստծուն կտեսնեն։ Իմ կարծիքով մաքուր սիրտ ունեցողները Աստծուն կտեսնեն, դա երկրորդ մակարդակն է, որը ավելի բարձր մակարդակ է։ Գիտեք, սիրելիներ, երբ որ առաջի մակարդակը դա մաքուր խղճմը տանք ունենալն է, այսինքն մեղքից հեռու, ազատ, առանց փշերի խղճմը տանք ու մաքուր լինելն է, բայց երկրորդ մակարդակը մի քիչ ավելի խոր բան է։ Գիտես, սիրելի, երբ որ Տերը քեզանից վերցնում է մի բան, որ քեզ շատ թանկ է, երբ որ դու հոժար ես, տալու են ամենաթանկը, երբ որ տիրոջը սիրում ես իրապես անվերապահորեն, երբ որ ասում ես, Տեր, ահա ես, Տեր, վերցրու, ինչ ես ուզում, Տեր, ցույց տուր, Տեր, դու իմ համար ամենաթանկն ես, դու իմ համար շատ թանկ ես, Տեր։ Գիտեք, սիրելիներ, շատ անուշ ձևով ես ամեն ինչ, որ ես ասում եմ, նկարագրված է ծննդոց գլխում, եկեք միասին բացենք ծննդոց 21-րդ գլուխ 10-րդ համարից, և սիրելիներ, այստեղ նկարագրվում է, որ Աբրահամը երկու որդի ուներ, մենք սկզբից գիտենք, որ Իսմայելը
եւ հետո Իսահակը 21-րդ գլխի 10-րդ համարից Աստված ասում է Աբրահամ դուրս արա աղախնի եւ իր որդուն դուրս արա քո կյանքից Իսմայելին Իսմայելին դուրս արա եւ ես դա վերցնում եմ որ դա առաջին մակարդակն է մեր խղճմը տանքը Աբրահամ մաքրիր մաքրվիր խղճմը տանքը թող մաքուր լինի բայց ծննդոց գլխի 22-րդ համարում գալիս է երկրորդ մակարդակը եւ գիտեք սիրելիներ Աբրահամը 25 տարի սպասում է Աստծու հոստմանը 25 տարի հետո ինք ունենում է սիրելի կնոջից Սառայից Աստծո խոստմունքը Իսահակին Եվ այնքան է սիրում Իսահակին, այնքան է սիրում Աստծո տված խոստմունքը, որ կարծես մի պահ Աստված զգում է, որ Աբրահամի սերը իր որդու հանդեպ այնքան շատ է, որ Աստված էլ ոնց որ առաջնայինը չի Աբրահամի համար, եւ գալիս է երկրորդ մակարդակը, Աստված ասում է Աբրահամին, Աբրահամ, որդուդ, Իսահակին, կտանես ու ողջակես կանես, զոհ կանես, ինձ համար, եւ գիտեք սերներ, 3 օր Աբրահամը մտածելու ժամանակ ունենում, մի անգամ շատ տարիներ առաջ, անգամ շատ տարիներ առաջ, Այս պատմությունը իմ համար այնքան էր կենթանացել, որ այնքան կենթանի էր դարձել, որ արցունքներով պատկերացնում էի։ Գիտեք սիրելիներ, Աբրահամ հավատքի մարդ է եղել ու հավատքով հավատացել է, որ մեռած Իսահակից էլ Աստված կկենթանացնի Իսահակին, էլի կտա իրան, բայց ամեն դեպքում հայր իր որդուն, պատկերացնում եք Իսահակը վազվզել է, փայտերը հավաքել է, հետո եկել է հորը փաթաթվել է, հորը համբուրել է, հետո ասել է պապսոված եմ, մի հատ բրդուճ դուր ուտեմ, ու խաղալով իր պապայի հետ Սարը բարձրացել է, ու Աբրահամը 3 օր բարձրացել է այդ Սարը, բարձրացել է այդ գագաթը, որպեսզի իր որդուն այնտեղ զոհաբերի, սիրելիներս, եւ 3 օր ինչերա պոկվել Աբրահամի մեջից, ինչերա մեռել ընկել Աբրահամի մեջից, ինչպես է իր սիրտը մաքրվել Աստծո առաջ, 3 օր, եւ երբ որ 3-րդ օրը հասնում են տեղ, եւ գրված է, որ իր որդի Իսահակին կապեց սեղանի վրա դրավ, նրան փայտերի վրա եւ Աբրահամ իր ձեռքը մեկնեց դանակը առավ որ իր որդուն մորթ է եւ հրեշտակը Եհովայի երկնքից ասաց Աբրահամ Աբրահամ եւ նա ասաց ահա ես պատկերացնում եմ իր այս պահը որ վերջապես լսում Աստծո ձայնը Աբրահամ Աբրահամ ահա ես Ու Աստված ասում է ձեռը տղուդ մի կպցրու Աբրահամ, որովհետև հիմա իմացա, որ քո մեկ հատիկին էլ ինձանից չխնայեցիր։ Եվ գիտեք ինչ սիրելիներ, այս մակարդակը երկրորդ մակարդակն է, երանի սրտով մաքուրներին, որոնք Աստծուն կտեսնեն, հասկանում ես, ես ինչ խորը բան է, ես մի բան է, որ շատ խորն է սիրելիներ, շատ խորը, այ ինչ կթողնես դու Աստծու համար, Պատկերացրու սիրելիներ, երբեմն տեսել եմ ծառայողների կյանքում, երբեմն տեսել եմ, որ ծառայողների կյանքում մարդիկ ծառայությունը ավելի շատ են սկսում սիրել, քան ստե Աստծուն, եւ երբ որ Աստված ասում է մի բա թող այդ ծառայությունը, ու մի խայտառակ սրտի մեջ բան է կատարվում, եւ
Ես ասում եմ իմ կյանքում էլ է եղե, բայց մենք պետք է կարողանանք ամեն ժամանակ, երբ որ ասի Տերը թող, Սյուզան սիրում ես ինձ, թող, թող էդ, և մեր սիրտը պետք է սիրի անվերապահորեն միայն Աստծուն, բայց սա հեշտ մակարդակ չի սիրելիներս, սա բավականին դժվար մակարդակա։ Զեներ, գիտեք, աստվածաբանները ասում են, որ աստվածաշնչի առաջին գիրքը, դա ծննդոցը չի, աստվածաշնչի առաջին գիրքը, որ գրվել է ամենը առաջինը, դա հոբի գիրքն է։ Եվ հոբը սիրելիներս իսկապես ճշմարիտ երկրպագուհի խորհրդանիշն է և սրտով մաքուրների, որոնք Աստծուն կտեսնեն։ Եվ մենք գիտենք պատմությունը, սիրելիներ, որ թշնամին գալիս է ու ասում է, ինչի պետք է հոբը քեզ չերկրպագի, չէ՞ որ դու այսքան իրան օգնել ես, չէ՞ որ այսքան հարստություն ես տվել, չէ՞ որ այսքան զավակներ ես տվել, չէ՞ որ այսքան ճոխություն ես տվել։ Եվ մենք պատմությունը գիտենք, Աստված ասում է, թշնամուն կարող ես վերցնել, միայն իր հոգուն չկպնես, և գիտենք, որ մի օր հոբը նստած է լինում, և պատգամաբերը գալիս է ու ասում է, եզներդ է շերդ, ահա, արածելիս հարցակվեցին, սաբայեցիք, և սրի բերանով կոտորեցին, և քո հարստությունը գնաց, հաջորդ օրը գալիս է ու ասում է, որ զավակները ուտում էին, խմում էին, մի մրիկ եկավ, և հարցակվեց մրիկը, կոտորեց զավակներից ու գնացին, ու տառապանքից հետո, դա էլ քիչ էր սիրելիներս, թշնամին խփում է հոբի մարմնին, և պալարներով ու չարաչար պալարներով ոտքից մինչև թաթի ծայրերը, մինչև նրա գագաթը, հոբը խեցիներով, պալարներով լցվում է։ Եվ գինը իրան ասում է, ինչ ես բռնել քո կատարելությունը, հայհոյիր Աստծուն ու մեռիր։ Բայց գրվածը, նա մի խեցի է առնում, և քերվում է նրանով, և ընկնում է գետնի վրա, և երկրպագությունը անում Աստծուն։ Սա մի զորավոր օրինակա, սիրելիներս, մի զորավոր օրինակա, նա ընկնում է գետնի վրա, ու երկրպագությունը անում Աստծուն։ Երանի սրտով մաքուրներին, որ Աստծուն կտեսնեն։ Գիտեք, սիրելիներս, մենք մեր ամբողջ կյանքում պետք է շատ ուրախ լինենք, որ ոչ ոք Աստծո տեղը մեր կյանքերում չգրավի, այլ մեր քաղցր թորնիկները, որ ծնվում են մեկը մյուսի ետևից, որոնց որ մենք շատ սիրում ենք, բայց մենք պետք է զգույշ լինենք, որ մեր սիրտը ոչնչի ու ոչ մեկի հետ կապված չլինի, առաջի տեղը Աստծու տեղն է, և երանի սրտով մաքուրներին, որոնք իսկապես Աստծուն կտեսնեն։ Եվ ես ուզում եմ վերջի համարը կարդամ, և երևի ամբողջ աստվածաշնչում այսպիսի համար չես կարող գտնել, որը գրված է Սալմոս 73-րդ գլխի 25-րդ համարում, որը ճշմարիտ երկրպագուի խոսքն է։ Սալմոս 73-րդ 25-րդ համարից գրված է, ով ունեմ ես երկնքումը, ով ունեմ ես Տեր, քեզանից ջոկ երկնքում ոչ մեկին չեմ ուզում։ Ինչպես չի երկնքում, ասում է Սաղմոս 2-ում, ոսկե փողոցները, չնայած որ կան այդ ոսկե փողոցները, այդ գեղեցիկ բնակարանները, Տեր, որ դու խոստացար, որ կպատրաստես քեզ սիրողների համար, մյուս ու մյուս հրաշալի բաները, սիրելի Հիսուս, ես երկնքում
միայն քեզ եմ ուզում տեսնեմ։ Եվ գրված է. Ով ունեմ ես երկրի վրա, քեզանից բացի երկրի վրա ոչինչ չեմ ուզում։ Սա իսկապես ճշմարիտ երկրպագուի աղոթքա, սիրելիներս։ Գիտես, մենք շատերին ունենք, շատ-շատերին, մենք ունենք մեր հարազատներին, մենք ունենք մեր զավակներին, մենք ունենք մեր ծնողներին, մենք ունենք մեր քույրերին ու եղբայրներին, որոնց բոլորին ամեն մեկին իր չափաբաժնով սիրում ենք սիրներ, բայց առաջինը մեր սրտում երանիտ է իր տեղը առաջինը գրավի մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Եվ մենք բոլորին սիրենք Հիսուս Քրիստոսի միջով, սիրելիներս։ Համարենք, որ Քրիստոսը գլուխն է, եւ մյուս մարդիկ, որոնց անունը թվարկեցինք, դրանք մեր ձեռքերն են, թևերն են, եւ մենք գխի միջոցով սիրենք եւ հոգտանենք մարմնի մյուս անդամներին, ինչպես որ Աստվածաշունչը նմանացնում է մեզ մարմնին եւ մարմնի անդամներին։ Ամեն, սիրելիներս, հիմա եկեք միասին աղոթքանենք։ Սիրելի Հայր, քույրերիս ու եղբայրներիս հետ միասին գալիս ենք շնորհացդ գահի առաջ, երանի սրտով մաքուրներին։ Թանգագին Հայր, աղոթում եմ քույրերիս ու եղբայրներիս համար, օգնիր մեզ Տեր փորձության ժամին կարողանանք իսկապես այդ երանելի մարդը դառնանք, որը սրտով մաքուր է, որը հանուն քեզ պատրաստ է զոհաբերելու շատ բաներ, թողելու շատ բաներ։ Երանի Տեր, եթե դու քո ձեռքը դնես ու ասես, դուստր, սա քեզ պետք չի, թող, իսկապես Տեր, մենք թողենք, որ առաջինը մեր սրտի սիրեկանը դու լինես Տեր։ Մենք ուզում ենք, սիրելի Հիսուս, սիրելի Հիսուս, օգնիր մեզ Սուրբ Հոգով, որ դու լինես մեր առաջինը եւ վերջինը, ալֆան եւ օմեգան։ Շնորհակալ ենք քեզանից, սիրելի Հիսուս, այսօրվա համար։ Խնդրում եմ ամեն մի քրոջս ու եղբորս համար, որ օշնես իրանց հոգին, իրենց ընտանիքները, իրենց զավակներին։ Հայր, խնդրում եմ, որ քո օշնությունը հզոր պաշտպանությունը եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի թանգագին արյան ծածկոցը լինի ամենքիս վրա։ Օգնիր մեզ Տեր, որ մենք էլ ունենանք այդ սիրտը երանի սրտով մաքուրներին, որ Աստծուն կտեսնեն։ Շնորհակալ ենք Հայր, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով աղոթեցինք եւ մեր սրտերում ասում ենք Amen.